Բարձրաց, եթե խնդիրը սրբազանից չտեղափոխեք նրա քաղաքական գրասենյակ, այն կմնա շոուի տարածքում, որպես հանրային զվարճալիք, ոչ ավելի, որովհետև պարզերի սկզբան է, որ առնետների պակաս չի լինելու նաև քաղաքական փորձության գնացող հոգևորականի կողքին։ Դեռ երեք նրա աջահամբուրողներն այսօր նրա քաղաքական վախճանն են գուժում, հատկապես տհաճ էր նրա հոգևոր զինակցի պահվածքը, ծանոթ պատկեր է, իսկական դերժավյու, դեր Ստեպան Դեմիրճյան, Ռոբերտ Քոչարյան մրցափուլից ժառանգած։ Կհիշեք երևի, Դեմիրճյանին պակասում էր իրեն աջակցող ընդդիմության պարս կոնսոլիդացիան, հատկապես վճռորոշ էր ազգային միաբանության ու օրինաց երկրի մասնակցությունը։ Այդ կուսակցությունների լիդերները ստիպված էին բացահայտել իրենց խաղակարտերը, թե իրականում ում հացն են ուտում և ինչու էին մտել ընդդիմության խոհանոց։ Նրանք իհարկե հետո վարձատրվեցին ըստ ծառայության։ Ինչ է, ոչինչ չի փոխվել։ Այսօր սրբազանից երեսթեկածները նույն պաթոսով էին հայտնվել նրա փեշի տակ, ինչ Ստեպան Դեմիրճյանին քծնողները, բայց կարող էին, չէ, իջնել հոգևորականի գնացքից մարդուն վայել կեցվածքով, անաղմուկ, առանց սևացնելու նրա քաղաքական անփորձությունը։ Եթե ազատում չկա քաղաքական այդ մորոդյորներից, ուրեմն հաշտվեք այն մտքի հետ, որ ժողովրդավարությունը դեռ երկար է ապրելու ընտրությունների փլատակներում։ Այլ կերպ ասած, քանի դեռ ցորենի արտի տերը կրծողներն են, հացի խնդիր միշտ է լինելու։ Ճիշտ այդպես էլ մեր քաղաքական իրականությունում է։ Քանի կա քաղաքական առնետի ծառայության կարիք, այդքան անհրաժեշտ քաղաքական հասունությունը, էլ չեմ ասում ազնվությունը, մեզ չեն այցելի ոչ հանրապետության, ոչ էլ ազատության հրապարակներում։ Հաջողություն։